backwards. Pogbadze. Aha. Եվ մեր հայրենակիցները հենց այստեղ մեծ խոշոր տառերով կոչ, բայց կարելի ասել նաև պահանջ գրեցին Ամերիկային տեղի հայտնի աստղերին, որոնցից շատերի անունը ահա գրված է փողոցների վրա, պահանջ կոչ կանգնել Հայաստանի հետ, կանգնել հայերի կողքին, սատարել մեզ, լսել մեր ձայնը և ահա դրությունը, փորձեմ դրությունը, նրանք ովքեր բաց են թողել այսօրը իմեջում կարող են տեսնել հերթականությամբ կարճ որպես նաև հղումներ օրվա մեր կատարած աշխատանքի ու բողոքի ակցիաների, սա երեք բողոքի ակցիաներից մեկն է, մեկ առավոտյան էր, մյուսը սկսվեց ժամը 4-ին, հենց սա էր, այնուհետև երկրորդ ժամը 6-ին սկսվեց, սա դեռ չի ավարտվել, եւ այսպես բողոքի շատ ակցիաներ են տեղի ունենում Լոս Անջելեսում, որոնցից յուրաքանչյուրը արդեն կազմակերպված, արդեն ավելի թիրախային կարգախոսերով ու պոստերներով, արդեն ավելի դիպուկ ու ընդգրկուն ներկայացնում է մեր պահանջը, թերևս Լոս Անջելեսից Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Առանձին նահանգներում մեր հայրենակիցները շատ մեծ ողոքի ակցիաներ են կազմակերպում կրկին, որը ոգևորում է, պարտավորեցնում է, որը մեզ առիթ է տալիս շատ աշխատելու և ավելին անելու, քան կարող ենք։ Հիմա հաջորդ անելիքների մասին պարբերաբար իմանում ենք հերթականությամբ, բայց նաև մեզ ընդամենը մի քանի րոպե է պետք արագ հավաքվելու ու հասնելու ցանկացած բողոքի ակցիայի, որը կատարվում է մեր շուրջը, և նմանատիպ նախաձեռնություններով արդեն բավականին մեծ ուշադրություն են գրավել Միացյալ Նահանգներում տեղական լրատվամիջոցներին, նրանք լուսաբանում են ու շատ լրատվամիջոցներ իդեպ լուսաբանում են հայամետ դրվածքով, ավելի ճիշտ այս պարագայում կարելի ասել օբյեկտիվ լուսաբանում, որովհետև հայամետը աշխարհն էլ արդեն գիտի, որ օբյեկտիվ է, ինձ է միանում Էդգարը Հարապետյան, Մարզե Ժորժան, որը այս նախաձեռնության կազմակերպող խմբից է, ու ես հարցնում էի, քանի օր եմ մնալու այս տարերի գրվածները, որովհետև BLM-ի գրվածքը մնաց շատ երկար, փակել էր ոստիկանությունը, ես հաշվեցի նոր մոտ 32 մետր էր, գուցե մի քիչ ավելի շատ, ինչի որոշեցիք, ով որոշեց, որ պիտի սա գրվի։ Որոշեցինք մենք, ինքը սպանտանի կայացված որոշում էր, այնպես չի, որ շատ երկար էինք մտածելու պլանավորել, տեղում հասկացանք, որ Հոլիվուդին մեր այն այսպես կոչված հայտնի մարդկանց սելեբրիտիներին, ովքեր այս պահին silent են, չեն խոսում ու ոչ մի բան չեն ասում, են ինչ այն ամենի մասին, ինչ որ կատարվում է մեր հայրենիքում, որոշեցինք, որ ինչ-որ մի ձևով իրանց լսելի ու հասանելի դարձնենք, ու որոշեցինք, որ ամենահարմար տեղը դրա համար կլինի Hollywood Walk of Fame-ը, որը բոլոր այսպես ասած աստղերի անուններն ու աստղերի սայներն ու իրանց մատնահետքերն ու ձերքի հետքերը ամեն ինչ այստեղ է, սա սրանից ավելի հարմար լավտեղ չէր կարող լինել, ու նաև ինչի հենց աստղերին, որովհետև այս վերջին ֆոսֆորում զենքը գործածելուց հետո, որ Ադրբեջանը գործածեց մեր վրա հարձակվելու համար, եթե այն շուտ շատերը գիտեք, որ դա նաև բնական աղետ առաջացնող զենք է, այսինքն անտառները վառվում են, կենդանիները սատկում են և տարիների, ոչ եթե ոչ դարերի հետևանքներ ունենում էկոյի և բնության և ծառերի, և դա բնակ կլիմայական աղետի պես մի բան է, սո, քանի որ աշխարհից շատերը մեր ամերիկյան այսպես կոչված սելեբրիտիները, որոնք մեր մասին չեն, they don't care about Armenians, մեր մասին չեն մտածում, բայց շատ մտահոգ են
կենդանների պաշտպանությամբ, բնության, ծառերի, ճյուղերի, թփերի եւ այլն, ավելի շատ են մտահոգված ծառերով, ճյուղերով ու թփերով ու կենդանիներով, քան մարդկանցով, որոշեցինք, որ գոնե սա կլինի իրանց համար հասանելի մի բան, որ գոնե սրանով իրանք կարձագանքեն, սա իրանց կստիպի, որ մեր խնդրի մասին խոսան, որովհետեւ այնտեղ նաեւ ծառեր ու կենդանիներ են բուժվում։ Սա որոշեցինք, որ դրա համար ամենահարմար տեղը կլինի Hollywood Walk of Fame-ը ու ստեղծվեց այս մտահղացումն ու իրականացվեց դա մի քանի ժամ առաջ Stand with Armenia. Stand with Armenia, celebrities, famous people stand with Armenians, speak up against war crime that Azerbaijan is currently doing against Armenia and against planet because using the things that they're using is not only against people, it's also against human, it's also against nature and animals and wildlife and everything together. So that was the idea. Այս ընթացքում շատ կարևոր է, որ այդ ամեն ինչին անդրադարձավ ամերիկյան լրատվամիջոցները, անդրադարձան եւ լուսաբանում եղավ, ինչը բավականին կարծում եմ լուրջ հետևանքներ նաեւ կունենա։ Հուսանք ամեն ինչ առաջիկայում դիտած ստիպեցինք իրանց, որ լուսաբանեն, որովհետեւ չէին ցանկանում, անթա զանգում էին, զանգեր էին կատարում, ասում էին եկեք գանք, գանք, որ լրատվամիջոցները եկան այսօր։ KTLA5, CNN, ABC, Fox, մի քանիսը չեկան, բայց I'm sure վաղ արդեն առավոտյան սա տեսնելով կգան, կնկարեն ու մենք էլ իրանց ոնց որ ասած կստիպենք, որ իրանք մեր մասին խոսան, կստիպենք, որ հայտնի երկիչներ, երկչուներ, դերասաններ մեր մասին խոսան, կամ եթե չխոսան, գոնե մեր մասին իմանան ու այս հարցի շուրջ մտահոգություն առաջանա։ Այսինքն, եթե կոպիտ ասած սա ամերիկացիները ասած consistently աշխատանք, ասա մի անգամվա մի օրվա գործ չի, ամեն օր պետք է անենք, ամեն օր պետք է փոշանենք, մինչև մեր ուզածին հասնենք, որտեղ մենք շատ լավ հասկանում ենք ցավոք սրտի, այսօր մենակ ենք մնացել այս աշխարհում, ոչ մեկ մեր կողքը չի կանգնում։ Բայց ամենասկզբից պարզ էր, որ մենք մենակ ենք մնալու, եւ ամենասկզբից նաեւ պարզ էր, որ մեր անելիքները պիտի չսահմանափակվեն միայն դրամահավաքով ու հանգանակությամբ, մենք կարևոր նախաձեռնությունները պիտի միացնենք, բայց մեկը մյուսի հետ ուղիղ կապ ունեն։ Շատ կարևոր է իմ շատ սիրելի հայրենակիցները, ովքեր դիտում են եւ Միացյալ Նահանգներում եւ տարբեր երկրներում, երկու աշխատանքը այս պահին շատ մեծ կարևորություն ունի։ Նախ հանգանակությունը, դրամահավաքները Հայաստան համահայկական հիմնադրամի եւ 1000+ հիմնադրամի համար, դրանք առաջնային են, ամենաանհրաժեշտ են, բայց դրանք պիտի անդադար լինեն, մի անգամով չի, մենք պիտի անընդհատ փորձենք օգնել մեր հայրենակիցներին, փորձենք այսօր բազմաթիվ նամակներ ենք ստանում, ես վստահեմ շատ-շատեր, դու ես էլ, մեր շատ հայրենակիցները օգնության կարիք ունեն, նրանցից շատերը կացարանի խնդիր ունեն, հագուստի, սննդի, տարբեր խնդիրներ, եւ մեր նվիրատվությունները օգնում են, որ լուծվեն այդ հարցերը նաեւ։ Շատ կարևոր են նմանատիպ նախաձեռնությունները, բողոքի զանգվածային ակցիաները, որովհետեւ դրանով մեր լուր հնազանդ կերպարը գոնե կջարդվի, դրանով մենք պիտի աշխարհին ասենք, որ մենք կանգնած ենք աշխարհի 10 միլիոն հայերով, մենք միասին ենք, եւ որևէ պետության աջակցություն անգամ եթե չլինի, միևնույն է, մենք կարող ենք ինքներս մեզ պաշտպանել, մեր հարցերը բարձրացնել, եւ մենք կարող ենք արդարություն պահանջելով ի վերջո հասնել հաղթանակի, որը պիտի համակողմանի լինի, բազմակողմանի լինի։